Դիմում եմ սյունեցիներին, սիսյանցիներ, կապանցիներ, գորիսեցիներ և մեղրեցիներ, մի լսեք տեղական իշխանիկներին, կրիմինալին և օլիգարխիային, կանգնեք վարչապետի կողքին, սա հնարավորություն է երկիրը վերջնականապես մաքրելու թափթփուկներից և վերջտալու թավիշին, եթե այս հնարավորությունը մենք բաց թողնենք, սերունդները մեզ չեն ներելու։ Դիմում եմ հայոց բանակի զինվորներին, սիրելի զինվորներ, ձեզանից կախված է մեր երկրի ապագան, դուք գործիք չպետք է դառնաք, դուք գործիք չպետք է դառնաք այդ գեներալների ձեռքին, որոնք ապստամբել են հայոց պետության դեմ, որոնք գործիք են դարել սերժարոբական հանցավոր ռեժիմի ձեռքին, նրանք այլևս ձեր հրամանատարները չեն, նրանք բանակը փորձում են ներքաշել քաղաքական գործընթացների մեջ, դուք չպետք է քաղաքականությանը խառնվեք, մերժեք այդ ինքնակոչ գեներալներին, նրանք այլևս ձեր հրամանատարները չեն։ Բարև ձեզ, մարդ եշեք տեսեք մտալը, բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ստուգեք տեսեք մտածան, հատա եշեք ինտերնետը, Facebook հավ, մտեք Facebook տեսեք մտածան, տեղյակ եք, ինչ է կատարվում այսօր Հայաստանում, մի խումբ գեներալներ առավելապես իրենց հայտնի պատճառներով, որոնք ըստ էության որևէ կապ չունեն իրավունքի արդարության, պետականության, հայոց սուվերենության, ազատության, անկախության հետ, պահանջում են Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, դրված է հայոց անկախ պետության լինել չլինելու հարցը, կամ հաղթահարում ենք այս ճգնաժամը և վերջնականապես բռնում ենք զարգացման, հզորացման ուղին, վերջ ենք տալիս թավիշին, երկիրը մաքրում ենք թալանչիներից, դուրս պրծուկներից, Սերժա Քոչարյանական ռեժիմի թաքնված և բացահայտ աջակիցներից, կամ թույլ ենք տալիս, որ նրանք ռևանշ վերցնեն և բռնազավթեն իշխանությունը։ Սիրելի ժողովուրդ, իշխանության տերը դու ես, իշխանությունը պատկանում է քեզ, և աստվածատուր իրավունքով և իրավաբանորեն, դու պետք է տեր կանգնես քո իշխանությանը։ Այստեղ Նիկոլ Փաշինյանի հարցը չէ, այնպես չէ, որ Նիկոլ Փաշինյանի բոլոր քայլերը մենք ճիշտ ենք համարում, Նիկոլ Փաշինյանը մեզ նման մարդ է, հնարավոր է նաև թույլ տա սխալներ և թույլ է տվել նաև սխալներ, բայց ամբողջ խնդիրը նաև, որ Նիկոլ Փաշինյանը ձեր ընտրեցիք է, Նիկոլ Փաշինյանը այն եզակի վարչապետն է, որին դուք եք ընտրել, նա իշխանությունը ստացել է ձեզանից, ձեր կողմից ձևավորված խորհրդարանի միջոցով, ՈՄԱԿ-ը ցանկանում է խլել ձեր իշխանությունը, ՈՄԱԿ-ը ցանկանում է վերադարձնել իր կորցրած դիրքերը, մենք շարժվում ենք հրապարակ մի խումբ վճռական կապանցիներով մեր աջակցությունը հայտնելու մեր պետությանը, քաղաքական և միասնական ուժի դեմ ոչինչ անել չեն կարող, կանգնեք մեր պետության կողքին, մենք պետք է լինենք մեր ընտրյալ իշխանության հետ, մենք իրավունք ունենք այս իշխանությունից պահանջելու, այս իշխանությանը տալու հարցեր և պահանջելու պատասխաններ, մենք իրավունք ունենք այս իշխանությանը մեղադրելու սխանների մեջ և պահանջելու, որ այդ սխանները ուղի, այս իշխանությունը իրավունք չունի հրաժարական տալու, եթե հրաժարական տա, այդ դեպքում իրոք կկոչվի դավաճան, որտեղ ժողովրդի մենակ կթողնի այս ՈՄԱԿ-ի հետ, ուրեմն բոլոր լսողներին կոչ եմ անում, ով որ հնարավորություն ունի, թող շարժվի դեպի Հանրապետության հրապարակ, ով որ հնարավորություն չունի շարժվելու Հանրապետության հրապարակ, իր բոլոր ծանոթների, մտերիմներին, հարազատներին, ընկերներին, ովքեր որ այդ հնարավորությունը ունեն, թող կոչ անի շարժվել Հանրապետության հրապարակ,
Այստեղ չի որոշում Նիկոլ Փաշինյանի ճակատագիրը, այստեղ չի որոշում իմ քայլի ճակատագիրը կամ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ճակատագիրը։ Այսօր Հանրապետության հրապարակում որոշվելու է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության ճակատագիրը։ Եթե ոհմակը հետ գա, մենք կանգնած ենք մեր երկու պետությունները կորցնելու վտանգի առաջ։ Բնականաբար մենք պետք է մոռանանք իրավունքի արդարության գողացածը հետ վերադարձնելու։ Այս պատերազմի ընթացքում կատարված մեղմ ասած կասկածելի երևույթների բացահայտման, պարտության իրական պատճառների բացահայտման եւ դեռևս 1991 թվականից այս կողմ տեղի ունեցող բազմաթիվ ապօրինությունների բացահայտման, ապօրինի գույքի բռնականձման, կարճ ասած, հարգելի հայրենակիցներ, բոլորս դեպի հրապարակ, սիրելի կապանցիներ, սյունեցիներ, հաջար Նախ որպես Հայաստանի Հանրապետության ժողովրդի ընտրված ներկայացուցիչ Հայաստանի Հանրապետության վարչապետ, իմ հրամանը զինված ուժերի բոլոր զինվորներին, սպաներին, գեներալներին, պարոնայք, զբաղվում եք ձեր գործով Հայաստանի Հանրապետության սահմանների եւ տարածքային ամբողջականության պահպանման։ Սա իմ հրամանն է եւ որևէ հաջորդը, ինչ է տեղի ունեցել այսօր, այո, մեր բանակին, մեր զինված ուժերին ոմանք փորձել են ներքաշել հակաժողովրդական, հակասահմանադրական պրոցեսի մեջ, եւ այսօր ես հստակ գնահատել եմ, որ գլխավոր շտաբի կողմից նախաձեռնված հայտարարությունը ռազմական հեղաշրջման փորձ է եւ ժողովուրդը թույլ չի տա ռազմական հեղաշրջում։ Բայց ես ուզում եմ նաեւ ասել, որ ժողովուրդ ջան, մեր բանակը մեր բանակն է, մեր սիրելի, մեր կողմից պաշտելի, եւ ես համոզված եմ, որ շատ գեներալներ եւ բարձրաստիճան սպաներ
Այդ հայտարարությունը ստորագրել են իրենցից ավելի բարձրաստիճան հրամանատարների ըստ էության հրամանի ներքո։ Բայց ես ուզում եմ էլի ասել, իրենց իմ ասելիքը մեկն է, պարոնայք, զբաղվում եք Հայաստանի Հանրապետության սահմանների և տարածքային ամբողջականության պահպանմամբ, դուք պիտի իրականացնեք ձեր գործը, բանակը չի կարող ետ նայել, բանակը չի կարող թիկունքին նայել, բանակը չի կարող ներքաշվել քաղաքական պրոցեսի մեջ, բանակը պիտի ենթարկվի, միայն ու միայն ենթարկվի ժողովրդին և ժողովրդի ընտրած քաղաքական իշխանությանը։ Նա ով այս տրամաբանությունից դուրս է գործում, գործում է ընդեմ ժողովրդի, գործում է ընդեմ պետության, գործում է ընդեմ օրինականության, գործում է ընդեմ Հայաստանի անվտանգության։